Մենք եկել ենք Շիրակի մարզի Լանջիկ գյուղից, որը հանդիսանում է Լանջիկ գյուղը Շիրակի մարզի դարպասը, ցրտաշուն ծմեր, Հայաստանի Սիբիր կարող եմ ասել, բայց մեր դպրոցի աշակերտները ինչքան էլ ցուրտ և ձյուն լինի, որոշել էին, որ պետք է անպայման ապրելի 24-ին գալ և հիշատակելու զոհերի հիշատակը։ Մենք դպրոցի ամբողջ ուսուցչական անձնակազմը և դպրոցի բոլոր աշակերտները այսօր այստեղ են և ոգևորված են, որ իրենք խոնարհվեն զոհերի հիշատակին և պարտք կկատարեն խոնարելով իրենց ծաղիկները զոհերի հիշատակին։ Կարևորելով ապրիլի 24-ը միջոցառում ունենք դպրոցում, որը մենք պետք է վաղը կատարենք այդ միջոցառումը, մեր ուսուցիչները ոչ մի միջոցառում բաց չեն թողում, հանձինս զոհերի հիշատակին ապրիլի 24-ը նշելու համար։ Կարևոր է ընդունումը և հիշատակ հիշեցում անընդհատ, որ ընդունվի անպայման, որովհետև դա փոփանք և առաջ գնալու կարողություն ուշ կտա ժողովրդին։ Ամեն տարի անպայման պարտաճանաչ, մայրիկիս հետ եմ գալիս կամ 4 ընկերներով անպայման այցելում եմ։ Համբեր սպասում եմ, թե երբ են թուրքերը ընդունելու ես, բայց ինձ համար շատ տարօրինակ է, որ ես Թուրքիայից եկած ժողովուրդը ես երեխեքը ընդունեց, ներողություն խնդրեցին, ընդունեցին, այդ ինչ անշանակում, որ թուրքերն էլ են ընդունելու, չէ՞, դե աստված դա ինչ ասեմ, մենք մեր պարտքը կատարում ենք, ուզում ենք հիշենք զոհվածների, հիշատակին գալիս ենք ամեն տարի, այս կամ ում հետ է գալիս, մենակ։ Քրդական ռյաթազատերտի խմբագրությունից եմ, պատասխանատուն եմ ռյաթազային, դե ամեն տարի այս օրերին, ասենք ապրիլի 24-ին, հիշատակ հայ անմեղ զոհերի, մենք մեր հարգանքի թուրք ենք գալիս մատուցում, քրդական այստեղ հիմա ներկա են Հայաստանի քրդերի քրդական միությունը և Քուրդիստան կոմիտետ, այս էլ այդ խմբի հետ եկել եմ, դե 15 թվից 1900, 15 թվից մինչև այն 23 թիվը հայոց ցեղասպանությունը կատարել է թուրքական կառավարությունը և Սուլտանամիդի կողմից և նաև նոր Համիդի, այսինքն Ատաթուրքի կողմից, դա իրագործվել է, իրագործվել է մինչև հիմա, մինչև Ակոս Թերտի խմբագրապետ հրանք դինքի սպանությունը, այսինքը դեր շարունակում է, ոչ եմ անում աշխարին, առաջատ են Մարդկությանը, ոտ է թուրկական կառավարության դեմը փակել։ Այսօր ապրիլի 24-ը ամեն մի հայի սրտում սուք է, ամբողջ աշխարի հայությունը ողբում է այսօրվա համար, որ նշանակված է ապրիլի 24-ը։ Մեր ծնողների, մեր պապերի ապնու պապի գերեզմանոցն է այստեղ, ընդհանուր հայության գերեզմանոցն է այստեղ ապրիլի 24-ը։ Ամեն մի հայ երբեք չի կարող մոռանալ այդ դաժան 15 թվականի ապրիլի 24-ը, որ ճարագործություն գործեց թուրքը Օսմանյան իմպերիան հայ ժողովրդի նկատմամբ, և մինչև առ այսօր նա չի ուզում համաձայնվել ցեղասպանության հետ, դա իսկապես ցեղասպանություն էր, որ կատարեց Օսմանյան իմպերիան հայ ժողովրդի նկատմամբ, զրկեց իր տնից, օջախից, հողից, ջրից, բերեց, լսրեց այս մի փոքր հողակտորի վրա, սայել էր ուզում մեզանից խլեր, եթե մենք չհամախմբվեինք միահամուր կերպով, Սարդարաբատում նրան ջարդ չտայինք, Քաջաբարանում ջարդ չտայինք, ուզում էր սայել խլեր մեր ձեռից Օսմանյան իմպերիան, հայ ժողովուրդ, ես բոլորին կոչ եմ անում բոլոր ժողովրդին, միահամուր եղեք, Ղարաբաղը խեցգետինը գայլածուկի պես ձեզ մի քաշեք ամեն մեկը, միահամուր եղեք, որ դիմակայենք Օսմանյան թուրքի դեմ։
Osmanyan Türkiye'de ne petke ka ora vur iş patişe stana. Doçem hanım. Bolor hayutyan aşkarum mek sıpırvats spürki hayutyanı hama hımvel kulak darnal brunsk darnal vur gam yora menk Türkiye'nin patasxan tank jartı tank Türkiye'nin vur na hişi te inçe nişanakum uruşi ocağı gravel hoğnu cüre gravel. Amen tadı masna kıtsım hem miyan nişanak apili 24'e mamaz patmakan nora. Եվ առավել եւս մի խոսքով խոսքերով բացատրել ես չեմ կարող։ Իմ համար սա այս օրը կոնկրետ միակ բանը, որ ես Աստծուց ուզում եմ, պետենա, որ թուրքը, չնայած իրանք էլ ազգ են, բայց իհարկե բարիս բուն իմաստով վերանան այս աշխարհից։ Են շուտ իրանք կարին, ոչ ոք չէ կարող անել։ Ես պարտավոր եմ հետ կամ ու ամեն տարի այսօր իմ որպես հայ իմ պարքը կատարեմ, քանի որ ես ինքս էլ իմ գեները արևմտյան Հայաստանից եմ, Մուշից։ Այս աշխարհով ինչ քայլեր պետք է ավեն, որ Թուրքիան ճանաչի ցեղասպանությունը։ Թուրքը մնում է թուրք։ Նա երբեք չի ընդունի, որ դա ցաղինել պարս է։ Հետևաբար մենք մեր ուժերով պետք է պայքարենք, ստիպենք, որպեսզի նրանք ծնկի գան հայ ազգի առաջ։ Դյուն այսօր մեր մեծ եղերնի, մեր հայրերը, մեծ հայրերը մահացած են Թուրքիայի ցերկով։ Եվ մենք գուկանք Արգենտինայի դուրք մանդուցելու մեր ձրողներուն։ Եվ հարկել մեզ մեզերը գաչորսինք Okey var değerciyen, Arjantinciyen. Ya mezi gene gerekciyen. Mezi ama şimdi mezi var var kudüne, mezi var kudüne. Amen tari galisek zerna kabar. Yergu yerek dariyan kamo. Hım povin. Hım povin gayçenik zerna kabar. Peru engu kan pen kieres una vez. Argentina engu galisen. Das navet sazet kilometre. Այդ ձեր կարծիքով ի՞նչ քայլեր պետք է արվեն, որպեսզի Թուրքիանի վերջո ճանաչի Հայաստանը։ Քայլեր պետք է արվեն դիմանակիրական դեպքերով, որ Թուրքիան մեզի հողերը մեզի ետ դարձնե, դիմանական ոչ գրիվով։ Մենք ներկայացնենք կարծիքի 30 Արարատ մահապարտները, անցել է տարիներ, բայց հայի վրեժը, հայի վրեժի ծարավը դեռ չի մարում։ Այս վկայում են այսօրվա բոլոր այցելուները, ովքեր որ հարգում են Եղեռնի զոհերի հիշատակը, այսօր այստեղ են։ Մենք էլ այս ժողովրդի զինվորն ենք, մենք էլ այս ժողովրդի մի մասնիկն ենք, ու մեր պապերի վրեժը, մեր սրտում մենք եկել ենք այսօր մեր հարգանքի տուրքը մատուցելու, ու իհարկե ցանկություն ունենալով, որ եւ համախմբի ամբողջ Հայաստանը, իհարկե մենք նորից կտենանք ցանկացած հայի երազանքը, ծովից ծով ազատված Հայաստանը։ Սա միասնությունը, սա հարգանքի տուրքա, որ երբևիցե ոչ մեկի սրտից չի կարամալի։ Նույնիսկ մատաղ սերունդները դաստիրակում են հենց ռազմահայրենասիրական հոգին, հենց ստեղից է սկսում, ստեղից և Եռաբլուրից, բնականաբար հայրենիքն էլ սկսում է սահմանից։ Ես իմ պապերից լսել եմ մի բան, որ հայի կռվին վերջ չկա, քանի իր կողքը մուսուլմաններ են։ Ես դիվանագետ չեմ, ես զինվոր եմ, բայց դիվանագիտական ճանապարհով բնականաբար տեսեք, Թուրքիան այսօրվա դրությամբ լինելով հզոր պետություն, չենք թաքցնում, որ նա հզոր պետություն է, ես դիվանագիտական ճանապարհը չեմ տենում, որովհետև իմ պապերն ինձ սովորացրել են երբեք չհավատաս թուրքի խոսքին, ոչ նրա խոստմանը, ոչ էլ նրա ժպիտին, որովհետև իրանք լինելով ասենք այն ազգը, որ 20-րդ դարում առաջին անգամ իրականացրին մարդկայինս մեծ եղեռնը, ու 1.5 միլիոն հայ անմեղ զոհ գնաց, դա երբևիցե չի մոռացվի, նրանց հետ ի՞նչ բանակցես, կամ բանակցություններն ի՞նչ արդյունք են տալու։
մեզ պետք է հզորանալ, մեզ պետք է ունենալ ամուր զինված ուժեր ու զենքի հարցով։ Դեռ հին հայդուկները, ֆիդայիները այն ժամանակ ասել են՝ միայն զենքով կա հայոց պաշտպանություն։